ինչ կսեմ։ Ձեր ընկերոջը խփել եմ, պատասխանել կեռնամ տամ։ Ճիշտ եմ, բայց չոր կուզեի գլուխը զարգեր բարձուրին, պայստի օբշիդի գնզի քիչ կեդա քրքրե։ Դող չխփեր այ քեզի բան։ Ոչ չտա քրքրում։ Դու էլ մեզ չես հետա քրքրում այդ տղա, դու էլ մեզ լավ չես ճանաչում։ Ձիքս էս այդ տղածո։ Իմեծ էս այդ տղա։ Ահա քո հետ եմ։ Ուլիգանեկա։